Պարոն Ուրիխանյան, իհարկե գնաս ձեզ և ձեր կատարած աշխատանքի այս օրենքի նախագծի մասով ասելիքս շատ չէ, վստահ եմ, որ հաշվի կառնեք առաջինից երկրորդ ընթերցումների միջև պատգամավորների արած առաջարկները և կառուցողական մտնոլորտում մի զբաղեցրեք, պարոն Հակոբյան, մի վարկյան կաշխատեք։ Ասելիքս հիմնական վերաբերում է պարոն Բագրատյանի օրենքի նախագծին, որովհետև ցավոք չէի հասցրել գրանցվել մտքերի փոխանակության համար։ Ես ուզում եմ ընդգծել ևս մեկ անգամ, որ այո, չեմ ուզում, որպեսզի ստեղծվի այնպիսի տպավորություն, որ իմ քայլը խմբակցությունը դեմ է, որպեսզի պատգամավորի դերը և կշիռ և առհասարակ պարլամենտարիզմի որպես գաղափարախոսություն, այն էլ խորհրդանական երկրի պարագայում պետք է բարձրացվի, այսինքն այս առումով առավել քան ունենք կոնսենսուս։ Եվ ես շատ ուրախ եմ և ուզում եմ այս ամբիոնից արձանագրել այն փաստը, որ ձեր եզրափակիչ ելույթում հստակ զգացվեց, որ այն բոլոր մտահոգությունները, որին գործընկերների կողմից հնչեցվեցին, դուք զգացիք, որ դրանք բացառապես ձեր բերած օրենքի նախագիծը առավել ուժեղ, առավել թիրախավորված և հիմնավոր դարձնելուն էր։ Եվ ես չգիտեմ արդյունքում հանձնաժողովում կամ կառավարության հետ կգա այդ համաձայնության 21 օրվա, նաև կարծիք հնչեց երկու շաբաթների, բայց ես ուղղակի ուզում եմ ասել, որ իրապես այս մի քանի ամիսների ընթացքում մենք խոսում էինք մշտապես այսօրինակ մտնոլորտ ստեղծելու համար և ուրախ եմ, որ ոչ թե դա այլ կերպ ընկալվեց որպեսի ստվերի և ուրեմն սևացնի ձեր կատարած աշխատանքը, այլ իրապես բոլոր առաջարկները, որ հնչել են, բացառապես բխում էին ձեր բերած օրենքի նախագիծը առավել ուժեղ դարձնելու, և ես վստահ եմ, որ մինչև երկրորդ ընթերցումը դուք անշուշտ հաշվի կառնեք նաև դրանք։ Նաև ներողություն եմ խնդրում պարոն Մարությանի ուրեմն հայտարարության մասով, այո, այստեղ ևս լիուլի կիսում եմ, նաև ուրեմն կանոնակարգ օրենքի հետ կապված առհասարակ համակարգային փոփոխություններ բերելու մասով, մենք ևս պատրաստական ենք աշխատելու, մենք ևս տեսնում ենք բացել, այսինքն այս իմաստով ևս իմ խմբակցությունը պատրաստական է համատեղ աշխատանք իրականացնելու։ Շնորհակալություն։